Ի՞նչ է տալիս թագը։ Թագը տալիս է դիրք եւ իշխանություն։ Աստծո խոսքն ասում է, որ մենք թագավորական քահանայություն ենք, սեփական ազգ։ Հոգևոր աշխարհում մենք թագադրված ենք ինչպես Աստծո զավակներ։ Սակայն յուրաքանչյուր քրիստոնյայի սրտի վիճակը պետք է լինի այնպես, ինչպես խոսվում է Հայտնության գրքում, անընդհատ մեր թագը դնել Տիրոջ գահի առաջ, ասելով. «Ողջ փառքը եւ պատիվը քոնն է»։ Բայց դա ամենևին չի փոխում այն, որ հոգևոր աշխարհը մեզ տեսնում է որպես թագադրված արքայադուստրեր եւ արքայազներ։ Սիրելիս, ոչ մեկ հաշվի չի նստի այն թագավորի, թագուհու կամ արքայադուստրեր կամ արքայազնի հետ, ով իր թագը մի կողմ է դրել եւ չի հասկանում դրա կարեւորությունը։ Հետևաբար վերցրու հոգևոր աշխարհում քո դիրքը, թագադրված Աստծո կողմից այդ դիրքը, եւ քայլի այդ դիրքիդ մեջ, եւ թող հոգևոր աշխարհը ճանաչի, որ դու պարզապես մեկը չես, դու Աստծո զավակ ես, ում Աստծո թագադրության շնորհիվ տրված է իշխանություն եւ հոգևոր բարձր դիրք։ Աստված քեզ շատ օրհնի։